Վեհափառ, ես ուզում եմ դիտարկենք նաև այդ սցենարը, ենթադրենք իշխանությունը վերընտրվել է, այո, իրեն լեգիտիմ իրավունք է վերապահել, գալ եկեղեցի, Մայրաթոռ, վեհափառին հեռացնելու։ Դուք դիտարկում եք որևէ սցենար, որ ինքնակամ այդ ճնշումների տակ ինքնակամ կգնաք, այսինքն կլինի մի սցենար, որ ինքնակամ դուք որոշեք հեռանալ, այսինքն ոչ թե Փաշինյանը հեռացնի, այլ ճնշումների տակ դուք ինքնակամ հեռանաք։ Նման սցենար երբևէ դիտարկում եք։ Ճնշումների ներգործության ներքո երբեք մենք նման քայլ չենք կատարի, թույլ չենք տա։ Մենք ուխտել ենք եւ մեր ուխտին հավատարիմ կանգնելու ենք պաշտպան մեր եկեղեցու իրավունքների։ Մենք թույլ չենք տա սխալ նախադեպ, որը կործանարար կարող է լինել մեր եկեղեցու, մեր ազգի համար, իր հետևանքներով։